Արմլուրը Էմին մանրամասներեն հայտնի դարձել Երևան քաղաքի բնակչուհի 31-ամյա կնոջ կողմից երեխային սպանելու դեպքից։ Նշենք, որ 2020 թվականի հուլիսի 29-ին ժամը 22:45-ին Խանաքեր Զեյթուն բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել այն մասին, որ Արգանդի արնահոսություն ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել Երևան քաղաքի բնակչուհի 31-ամյակին։ Ահազանգի հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ վերջինս 2020 թվականի հուլիսի 29-ին ժամը 15:16-ի սահմաններում իր աշխատավարի սանհանգություն միայնակ ծննդաբերել է իգական սեռի երեխա և լսելով վերջինիս ճիչը, սրբիչը մտցրել է նորածնի բերանի խորոչը, անհետև երեխային դնելով աղբի համար նախատեսված պոլիեթիլենային տոպրակի մեջ նետել հարակից շենքի աղբանոցը, որտեղ էլ հայտնաբերվել է նորածնի դին։ Մասնավորապես մեզ հայտնի դարձավ, որ 31-ամյա կինը երեխային ծննդաբերել է հացի արտադրամասում, որտեղ նա աշխատել է։ Իրավապահները վերջինիս հարցրել են, թե ինչու է այս երեխայից սպանել։ Նա պատասխանել է, որ չէր կարող պահել, դրա համար է դիմել այդ քայլ։ Իսկ այն հարցին, թե ինչու ժամանակին չէր հրաժարվում, կինը պատասխանել է, որ գումար չուներ, որ կարողանար ժամանակին դիմեր հղիության արեստական ընդհատմանը։ Հավելենք, որ դեպքի հարթիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Խանաքեր Զեյթուն վարչական շրջանի քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 106-րդ հոդվածով մոր կողմից նորածին երեխայի սպանությամբ հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Կինը ձերբակալվել է իր նորածին երեխայի սպանության կասկածանքով։